Արգելի հերոստատիտողներ, սկսում ենք մեծ քննարկումը, որը ես խոստացել էի թողարկման ամենասկզբում, տաղավարում հենց այս պահին հյուրընկալել եմ սահմանադրագետ Վարդան Այվազյանին, բարի լույս, հոյտագերագույն Մարմնի անդամ Արծիկ Մինասյանին, բարի լույս, եւ քաղաքագետ Ալեն Ղևոնդյանին, շնորհակալ եմ, որ այս տեղի պարունակ։ Ես հիմա կընթերցեմ մի լուր, որը հենց քիչ առաջ տեղադրվեց հրապարակետեյում եւ այնտեղից սկսած էլ սկսենք մեր քննարկումները։ Եւ այսպես, այսօր ժամը 12-ին, ինչպես գիտենք, տեղի կունենա ազգային ժողովի հատուկ նիստ, որով խորհրդարանը պետք է վարչապետ ընտրի, արդեն գիտենք առաջադրված թեկնածուն Նիկոլ Փաշինյանն է։ Բայց քանի որ պայմանավորվածություն կա, որ խմբակցությունները վարչապետի թեկնածու չեն առաջադրելու, հետևաբար վարչապետի ընտրության առաջին փուլը կձախողվի, եթե անակնկալներ չմատուցվեն։ Առաջին հարց. Ինչպիսի անակնկալներ կարող են մատուցվել, որոնք են դրանք լինելու։ Եվ երկրորդ, հրապարակեմը տեղեկացավ, որ նիստին չի մասնակցելու ԲՀԿ խմբակցությունը, ասացին, որ որոշում ունեն անգամ շենք չմտնելու, տեղեկություն կար, որ Լուսավոր Հայաստան խմբակցությունը ևս չի մասնակցի նիստին, սակայն խմբակցության պատգամավոր Աննի Սամսոնյանը հրապարակեմին ասաց, որ իրենք նման որոշում չունեն, այսինքն նիստին կմասնակցեն, նաև հայտնեց, որ իրենց կողմից թեկնածուի առաջադրում չի լինելու։ Սա երկրորդ հարցն է. Երբ կարող է լինել առաջադրում եւ ովքեր կարող են առաջադրվել։ Անցնենք ամենասկզբից։ Նախ եւ առաջ ես պարոն Այվազյանից կխնդրեմ պարզաբանել, թե ինչ է տեղի ունենալու այսօր ընթացակարգային տեսքով եւ երբ կարող է լինել հաջորդ թեկնածուի առաջադրումը, երբ է նախատեսված այդ օրը։ Շատ լավ։ Ընթացակարգային առումով այսօր պետք է իրականացվի այդ տրագիկոմեդիայի հերթական դրսևորումը, այսինքն պետք է ազգային ժողովը ձախողի վարչապետի ընտրությունը։ Ինչպես պայմանավորված ինքնալուծարում պիտի տեղի ունենա։ Այո, ինչպես գիտեք, արդեն 3 խմբակցություններից իմ քայլը խմբակցությունը առաջադրել է Նիկոլ Փաշինյանի թեկնածությունը եւ այսօր պետք է տեղի ունենա նրա չընտրությունը, այսպես ասենք, եւ այստեղ նաեւ տեղեկատվությունը ընթերցելիս դուք խոսեցիք անակնկալների մասին, եթե անակնկալներ չլինեն։ Սա սահմանադրությամբ նախատեսված ընթացակարգն է եւ ասեմ ձեզ, որ նախորդ անգամ նկատի ունեմ Սերժ Սարգսյանի հրաժարականից հետո, երբ որ Նիկոլ Փաշինյանը դարձավ վարչապետ եւ դեկտեմբերին եւս այս տրագիկոմեդիոն ժանրով մենք գնացինք արտահերթ խորհրդարանական ընտրությունների, այնտեղ խնդիր էր առաջացել քվեարկություն, որ վարչապետը չպետք է ընտրվի քվեարկությամբ։ Հիմա տեսեք, ըստ էության ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքը, քվեարկությունը հավասարեցնում է նիստի գրանցմանը, եթե պատգամավորները գրանցվել են նիստին, դա հավասարազոր է քվեարկությանը։ Հիմա եթե ասում եք խոսքը վերաբերում է անակնկալներին, եթե Բարգավաճ Հայաստան, Լուսավոր Հայաստան խմբակցությունները ընդհանրապես շենք չմտնեն, չգրանցվեն, ինչպես նաև որոշակի քանակությամբ պատգամավորներ նաև իմ քայլը դաշինքից, ապա դա կարող է լինել այդ անակնկալը եւ ըստ էության մենք ունենանք սահմանադրական փակուղային իրավիճակ։ Տապալվում է նիստը այս պարագայում, եթե չգա։ Նիստը տապալվում է, այո։ Եվ երկրորդ հարցս, երբ կարող են առաջադրել, եթե առաջադրում են այլ թեկնածու մնացած խմբակցությունները։ Ուրեմն այլ թեկնածուի առաջադրման իրավունքը արդեն ոչ թե խմբակցություններին է, այլ անցնում է ազգային ժողովի պատգամավորների 1/3-ին, եւ ըստ էության այսօր ենթադրենք առած անակնկալների վարչապետ չի ընտրվում, այսօրվանից սկսած 6-օր կարող են առաջադրել, 1/3-ը ժամանակ ունի առաջադրելու վարչապետի թեկնածու, որ հաջորդ 7-րդ օրը էլի ժամը 12-ին գումարվի ազգային ժողովի նիստ եւ որոշվի վարչապետի ընտրության հարցը։ Հիմա պարոն Ղևոնդյան, երբ որ մենք խոսում ենք անակնկալ առաջադրում, մենք հասկանում ենք, չէ, որ խոսքը նա մասին է, որ կառաջադրվի որևէ անձ, ով Նիկոլ Փաշինյանը չէ։ Ես խնդրեմ հնարավոր սցենարներ, թե ելով կարող է առաջադրվել եւ ինչով պայմանավորված կարող է այլ մարդ առաջադրվել։ Ընդհանուր առմամբ պետք է ֆիքսենք, որ առաջադրվելուց առաջ պետք է այն ուժերը, ովքեր կարող են ինչ-որ մեկին առաջադրեն, հասկանան արդյոք իրենց այսպես գրպանում արկա քվեները անհրաժեշտ չափի են, որպեսզի ինչ-որ պրոցես սկսեն եւ ինչ-որ այլընտրանքային գործընթացի մեկնարկ տան։ Մյուս կողմից չմասնակցությունը նիստին
դա արդեն բավական մեծ, այսպես խոցելի իրավիճակ է այն թիմերի համար, ովքեր կարող էին ինչ-որ բան առաջադրել։ Քաղաքական եւ քաղաքացիական գործիքակազմի տեսանկյունից կարող են զախողեն ընդհանուր նիստը, բայց քանի որ մեր սահմանադրագետը նշեց, որ գրանցումը արդեն քվեարկություն է, հետեւաբար բոյկոտը դրա քաղաքացիական դրսևորմամբ, մենք հիշում ենք մեր նախորդ խորհրդանում այդպիսի դրսևորումներ տեղի ունեցան, այս պարագայում դառնում է առոչինչ։ Բայց մեծ հաշվով, երբ որ մենք նայում ենք արկա իրավիճակը, ուղղակի տեխնիկական process են ապահովում ենթադրյալ արտահերթ ընտրությունների տեսանկյունից, բայց եթե նայում ենք դրա քաղաքական բովանդակությունը, հիմա եթե ամեն ինչ համեմատության մեջ է տեսանելի, չէ՞, մենք այսօր ունենք մի իրավիճակ եւ երբ ռեալ ունենք պետականության կորստի ռիսկ, մենք ունենք հարևաններ, ովքեր դավադիր պատերազմի արդյունքում կարողացել են ստանալ հասնել իրենց նպատակին, մեր մասով ունեն հավակնություններ Զանգեզուրի մասով եւ դա չեն թաքցնում։ Հիմա վերադառնանք 2018 թվականին ինչ տեղի ունեցավ, այսինքն այն ժամանակ էլ տեխնիկական այսպես նիստ գնաց, հա, արեստական ճանապարհով տեղի ունեցավ վարչապետի թեկնածության ընդհանրապես վարչապետի ինստիտուցիա այսպես ասած ջրվեց, հա, որպեսզի արտահերթ ընտրություններ լինեն։ Այն ժամանակ օրակարգ չկար այդպեսի, այն ժամանակ մենք կորուստներ չունեինք, այն ժամանակ երկիրը խնդիրներ չուներ, ընդ որում այդ մարդը, ով որ ներգրավել էր, ինքը ճանաչել էր այն ընտրությունները 2017-ի, որով ինքը մտել էր ազգային ժողով, հետաքրքիրը այդ ինչը դրդեց իրան այն ժամանակ որոշելու եւ ինչ որ մի process սկսելու։ Հիմա մենք փաստորեն, երբ որ հայրենազրկումից այսքան զոհերից հետո ունենք այսպիսի քաղաքական օրակարգ, փաստորեն ազգային ժողովի միջոցով, արտահերթ ընտրությունների միջոցով ենք այդ գնահատականը տալու, արդյոք սույն սուբյեկտը կառավարելու կամ այն թիմով իր մեջքին կանացը կառավարելու լեգիտիմ իրավունք ունի, թե ոչ։ Սա մեր քաղաքական գիտակցության եւ մեր քաղաքական իրականության մեծ ողբերգություններից մեկն է, որովհետեւ կարծես թե մենք չենք հասկանում պետությունն ինչ է, ու կարծես թե մենք չենք հասկանում ազգային անվտանգության սպառնալիքն ինչ է։ Այս պարագայում կոնկրետ ազգային անվտանգության սպառնալիքը պետական քաղաքական որոշում ընդունող կոնկրետ անձն է, եւ այն process-ները, որոնք հիմա գնում են, դրանք կարծում եմ ավելի շատ տեխնիկական է, որովհետեւ եթե կոնկրետ ուժեր նշել են, որ իրենք թեկնածու չեն առաջադրելու, այսինքն կան առնվազն, եղել են առնվազն քաղաքական պայմանավորվածություններ, առնվազն եղել են պայմանավորվածություններ ընտրությունների շուրջ, իսկ դա ենթադրում է բանակցություն, բանակցությունը ենթադրում է քաղաքական առևտուր այս կամ այն դիրքավորման տեսանկյունից, ինչպես այս process-ում, բուն ԱԺ-ի process-ում, միգուցե նաև այլ process-ներում, ես այդ մասով տեղյակ չեմ։ Ես կարծում եմ, որ մենք քաղաքական առումով բավական բարդ իրավիճակում ենք հայտնվել, որտեղ այս process-ի առաջի փուլն է, մենք տեսնենք այսօր ինչ տեղի կունենա, միգուցե գրանցումները շարունակվեն, ասենք միգուցե, այսինքն միշտ չի, որ քաղաքական ուժերը այսպես իրենց դիտարկումների մասով հետևողականը, որովհետև շահերեն կարող են փոփոխության ենթարկվել, բայց ես կարծում եմ, որ Հայաստանում իշխանապահությունը պետք է տեղի ունենար մինչև արտահերթ ընտրությունը։ Բայց արդեն ունենք այն ինչ ունենք, եւ ես հիշեցնեմ այն ինչ տեղի ունեցավ ուրբաթորը, երբ որ Նիկոլ Փաշինյանը դեռ կազանում էր, նրան մտեցավ Իզվեսիա թերթի լրագրողը, եւ կարծես թե սպրդեց մի տեղեկատվություն, որը շոկի ենթարկեց հենց Նիկոլ Փաշինյանին ու նաև մեզ բոլորիս, անսպասելի մի սցենար ի հայտ եկավ, երբ որ լրագրողը գրեթե վստահաբար ասաց, որ փոխվարչապետ Տիգրան Ավինյանին են առաջադրելու հաջորդիվ քվեարկությանը, այսինքն 1/3-ով։ Կարող է նման սցենար տեղի ունենալ եւ ինչի այն կհանգեցնի։ Երեք մամուլում տարբեր տիպի լուրեր էին պատտվում, որ անհատական զրույցներ են տեղի ունենում կոնկրետ անձի եւ իրենց պարլամենտական խմբակցության անդամների միջև, դա հավանաբար դիրքորոշումների ճշգրտման եւ միգուցե հավելյալ խոստումներ ստանալու հատ-հատ կանչեցին եւ վերահաստատել ստիպեցին, որ չեն անի նման բան։ Մեր քաղաքական իրականության մեջ մենք այդպիսի տարբեր նախադեպեր ունեցել ենք, առհասարակ մի քիչ ավելի լայն կտրվածքով նայենք։ Ձեր նշած մարդուն, ում որ հարց տվեցին, դեմքի արտահայտությունը շատ անակնկալ էր, այսինքն ինքը այսպես զարմացավ։ Ես չեմ կարող ասել, որ միգուցե ինքը այդ մասին չի մտածել կամ այդ պլանը չի մշակվել որպես պլան B կամ միգուցե անգամ պլան A, որովհետև մենք չգիտենք շարունակությունը ինչպես է լինելու, բայց ես այդ մասով որևէ բան չեմ բացառում, որպեսզի այս process-ը մի քանի բաղադրիչից լինի, մի քանի արարով գնա, ու արանքում միգուցե կարող են տեղի ունենալ այլ տիպի
քաղաքական դասավորումներ, այդ թվում նաև շատ անակնկալ։ Պարոն Մինասյան, դուք որպես ռեալ պոլիտիկի արդեն ներկայացուցիչ քաղաքական ներքին պրոցեսներին տարիներ շարունակ մասնակից, ինչպես եք կարծում, որ կարող են զարգանալ սցենարները, բացի Տիգրան Ավինյանի առաջադրումից, առհասարակ, երբ որ մենք ասում ենք անսպասելի զարգացում, դուք ինչ եք ընկալում դրա տակ? Նախ արձանագրենք, որ իսկապես մենք չպետք է հասնենք այս օրվան, սակայն ունենք այն, ինչ ունենք, և ցավոք սրտի դրան նպաստել է նաև մեր հանրության, հատկապես այն հատվածի ակնհայտ վիճակը ողջամիտ չգնահատելը, որի մեջ հայտնվել ենք, այսինքն արդեն նշվեց գործընկերներից կողմից, հայրենազրկում, այսքան զոհերից հետո հանրային ընկալման, նույնիսկ մասնագիտական մակարդակում, դավաճանության մեջ մեղադրվող անձը և խունտան, այսօր պետք է կազմակերպեն ընտրություններ։ Բայց դուք համաձայնեցիք, գնում եք դրան։ Ինչ եմ գալիս դրան։ Պետք է կազմակերպեն ընտրություններ այն դեպքում, երբ մենք ունենք մի վիճակ, որ անգամ պարլամենտում այս անձին դեռևս շարունակում են պարոն վարչապետ արտահայտությամբ դիմել, հա։ Հետևաբար մենք ուզենք թե չուզենք, իբրև քաղաքական ուժ, իբրև մարդ, ովքեր որ ով քաղաքականության մեջ է, բոլոր հնարավոր գործընթացները պետք է օգտագործել, որպեսզի ազատվես այս չարիքից, այս սատանայական դրսևորումով ազգադավից, այդ թվում նաև այո խորհրդարանական ընտրություններ, եթե լինելու են, նաև խորհրդարանական ընտրությունների միջոցով։ Հնարավոր բոլոր զարգացումները պայմանավորված են այս անձի վախերով, նախ և առաջ։ Այս մարդը ինքն իրենից է վախենում, իր ընտանիքի անդամից է վախենում, նույնիսկ Չալոյից է վախենում, ելուն մնաց Տիգրան Ավինյան կամ որևէ երկրորդ, երրորդ անձի հնարավոր առաջադրումից չվախենա։ Եվ այդ վախը բերել է նրան, որ չի բացառվում, որ հանկարծ ինքը իմ քայլին ստիպի, որ վերընտրվի։ Այսինքն դուք ենթադրում եք, որ սցենարներից մեկը վերընտրվելն է։ Հնարավոր է, որովհետև տեսեք, այսինքն չհասնելով երկրորդ փուլ, նույնիսկ երկրորդ, ոչ թե մերժեն ընտրությունը, այսինքն չընտրեն այսօր, այլ բռնեն ու ընտրեն։ Հիմա ասեմ, նախ տրամաբանությունը ինչի վրա ես կառուցում։ Սա օգտագործում է ինքը այսօրվա նիստը մեկ դերասանի թատրոնի ժանրի կանոններին համապատասխան հերթական անգամ հայ ժողովրդին մարդկանց մանիպուլացնելու, թե իբր ինքը ինչ արել եւ այլ եւ այլն, այն իր հիստերիկ դերասանական արվեստով փորձելու ազգային ժողովի ամբիոնը օգտագործել, իր խամաճիկ մի քանի մարդու միջոցով էլ փորձել հարցադրումներ կատարել եւ այլն, մեղավորներ փորձել նշանակել, թե պատերազմի, թե երկրի այս վիճակի եւ այլն, այն ինչ որ արել ենք, այսինքն սա իր համար հավելյալ հնարավորությունը եւս մեկ անգամ խապելու եւ մանիպուլացնելու հանրության։ Երկրորդ կարևոր հանգամանքը, չի բացառվում, որ ընթացքում ներկայացվեն հիմքերը, թե այսօր այն ու ամենայնիվ մենք օրինակ ի վիճակի չենք պատշաճ ընտրություններ անցկացնելու, որովհետեւ հասարակության մեջ իրենց շնորհիվ ի դեպ, բայց իր վերագրմամբ մնացած բոլորի շնորհիվ թշնամանքը, ատելությունը, անհանդուրժողականությունը ծայրահեղ մակարդակի վրա է։ Եվ հնարավոր մեկնաբանության շրջանակներում հնարավոր է, որ ահաբեկչական վտանգը մեծ է եւ անհրաժեշտ է, որպեսզի մենք հիմա չգնանք այդ գործողության։ Սա մի հիմք, երկրորդ հիմք, Վենետիկի հանձնաժողովը այն ամենայնիվ տվել է թեև դրական կարծիք, բայց այն ամենայնիվ ասել է, որ տենց չի լինում, որ անմիջապես մեկ ամիս, երկու ամսվա ընթացքում ընտրություններ պետք է լինեն ընտրական օրենսգրկում հիմնարար փոփոխությունների դեպքում, իսկ որ հիմնարար փոփոխությունները մի մասը եղել եւ մյուս մասը նախատեսում են, սա փաստ է, այսինքն իրենք ստեղծում են նաեւ այս հիմքը, որպեսզի կարողանան վերընտրելով գլխավոր դավաճանին նորից փորձել շարունակել կյանքը։ Եվ վերջապես երրորդ հնարավոր զարգացումը, նույն կորոնայի հետ կապված տարբեր հիմնավորումներ պատճառներ, ու չի էլ բացառվում, որ ինքը կարող է համաձայնության գալ Ադրբեջանի ու Թուրքիայի հետ, նույն Ալիևի եւ Էրդողանի հետ, ինչի շրջանակներում բազմիցս փաստվել է, որ այս մարդը ի վիճակի է նման համաձայնությունների գալ, իրավիճակը սրելու,
սահմանային վիճակում ծայրահեղ բաներ բերելու եւ դրանով պայմանավորված նոր ռազմական կամ արտակարգ դրություն մցնելու միջոցով կամ նույնիսկ առանց մցնելու պարզապես վերընտրվի ու շարունակվի։ Գախված է նրանից, թե լարվածության ինչ աստիճան է լինելու թե հանրության մոտ, խորհրդարանից դուրս եւ թե խորհրդարանը։ Հիմա ձեր բերված տվյալները վկայում են այն մասին, որ այնուամենայնիվ լարվածություն խորհրդարանում չի լինելու։ Ընդամենը հերթական շոուի բեմադրումն է լինելու բոլոր մասնակիցների, այդ թվում նաև հերոս եւ դժված կամ հակահերոս կերպարներով, ընդ որում այդ հերոսի կերպարի մեջ միշտ հանդես է գալիս գլխավոր դավաճան եւ իր խունտան, իսկ հակահերոսի մեջ միշտ բոլոր նրանք, ովքեր որ դեմ են արտահայտվում կամ քննադատում են այս մարդուն։ Այս ամենը նկատի առնելով, այսօր այնուամենայնիվ ես կարծում եմ, որ քվեարկությունը չի կայանալու եւ հետեւաբար վաղ առավոտվանից մտնելու է երկրորդ ժամկետի գործողությունը, ինչը պարոն Այվազյանը մատնանշեց այդ մասով, եթե նորից եմ կրկնում, այդ ընթացքում զարգացումներ տեղի չունենան այդ նշածը սուղություններով։ Վաղվանից ամենայն հավանականությամբ կլինի ժամկետը կսկսի գործել, բայց շատ կարևոր է, որ այս երկրորդ ժամկետի համար իր վախերը այլևս արտահայտվելու են ամենատարբեր ձևերով, որտեղ եթե հիմա ինքը օրինակ գործուներ ֆրակցիաների հետ, կոնկրետ անձանց հետ, վաղվանից սկսած, եթե այսօր քվեարկության չի ընտրվում, արդեն պատգամավորների հետ ինքը գործունի։ Եվ ավելի քիչ վերահսկելի է։ Ավելի քիչ վերահսկելի է, ավելի հնարավոր զարգացումները կարող են այլ ուղությամբ գնալ, այսինքն հետաքրքրությունը ստեղ ավելի շատ սկսում է մտնել անհատակ միջանձնային հարաբերություններում։ Իդեպ պարոն Ղևոնդյանը իր գրառումներից մեկում ձեր նշած սցենարներից մեկը մանրամասն նկարագրել էր, այսինքն օգտագործել Սյունիքի լարվածությունը, պայմանավորվել օրինակ ադրբեջանա-թուրքական տանդեմի հետ, հրահրել ինչ-որ ռազմական բախումներ, հայտարարել, որ տագնապալից իրավիճակ է, ռազմական դրություն է, մենք ունենք վտանգներ, սա սցենարներից մեկն է։ Խնդրում եմ ավելի մանրամասն ներկայացրեք հիմնավորումները եւ դրա հետևանքները հնարավոր։ Եթե մենք մի փոքր դիտարկում անենք նախորդ 1.5 շաբաթվա մեջ Ալիևի հայտարարությունների ներքո, ապա մի այսպես հետաքրքիր իր հայտարարություն արեց, մենք այլևս մենք այսպես կտանենք այդ մի պրովոկացիա ռազմական հայկական կողմի, բայց այլևս մեր համբերությունը չի հատի եւ մենք արձագանք ենք։ Հետաքրիրա որ պրովոկացիայի մասն էր խոսքը եւ որտեղ էր այդ պրովոկացիան դրսեւորվելը, որովհետեւ Հայաստանում պաշտպանության նախարարության եւ ընդհանրապես պաշտոնական լրահոսում որևէ թեմայով քննարկում չի եղել, որ սահմանային պրովոկացիա եղել կամ կրակոցներ, ավելին երկու տեղ իրականում եղել է դրա մասին հերքումը տարածվել եւ այլն։ Այսինքն այն մոզաիկան քաղաքական կարծես թե դասավորվում է, հողը նախապատրաստվում ինչ-որ մի պրոցեսի համար, որը երկողմանի խաղ է։ Այսինքն մյուս կողմից այդ հողի ազդեցությունը ունենալու է Հայաստանի համար ներքաղաքական պրոցեսներում տրանսֆորմացիոն հետևանքներ։ Միշտ կարելի է պրովոկացիա ստեղծել սահմանին, որպեսզի ներքին խնդիրները լուծելու համար օգտագործես դրա էֆեկտից, դրան հակադարձելու լեգիտիմ քո իրավունքից, քարոշչական եւ մանիպուլյացիոն անհրաժեշտ թեզեր մտցնես, մոբիլիզացնելու համար այն հասարակությունը, որը այսօր շատ խոցելի է, եւ ինչպես պարոն Մինասյանը նշեց, այդ ատելության դոզան այնքան մեծ է, որ մարդիկ դժվարանում են սթափ դատել եւ հասկանալ ընդհանրապես ինչ խաղ է գնում։ Մեծ հաշվում մենք կարող ենք արձանագրել, որ Հայաստանի ներքաղաքական պրոցեսները վաղուց արդեն Հայաստանում ներգրաված ուժերի միջոցով չի որ իրականություն են դառնում։ Տարօրինակ իրողություններից հենց առնվազն այն փաստը, որ միակ կողմերը, երբ որ նախորդ ամիսներին ընդդիմությունը այսպես ակցիաներ էր կատարում, Հայաստանում միտինգներ, անհնազանդության քայլեր էին կատարում, որ աջակցում էր Փաշինյանին, դա Թուրքիան ու Ադրբեջանն էր։ Թուրքիան բացահայտ, այդպիսի բան չի եղել երբևէ, ոչ Ռուսաստանը, ոչ Միացյալ Նահանգները, ոչ այլ գործընկեր երկիր այդպիսի բաց տեքստով հայտարարություն չի արել։ Երկու անգամ արել է Էրդողանը, մի անգամ գյուղատնտեսության նախարարը, Ադրբեջանի կողմից Իլհամ Ալիևը երկու անգամ,
մյուս երկրորդ հայտարարությունը վերաբերում է Սյունիքի թեմային, այսինքն այդ ազգայնականությունը դիտարկելով որպես իրենց համար մարտահրավեր, հասկանալով որ ազգայնականները մեծ հաշվով այս երկրին տեր են իրենց համարում ու քայլեր են ձեռնարկելու եւ այդ խնդիրը շահարկվելու է այս գործող ազդավարության կողմից ու միգուցե նաեւ մեծ վտանգներ է դառնալու այսպես պետության համար, բայց ես նաեւ ուրիշ բան եմ ենթադրում սցենարներից մեկը, ինչու կարող է ինքը վերընտրվել, ակնհայտ է, չէ՞, որ ինքը մանիպուլյացիային լավ մասնագետ, ակնհայտ է, չէ՞, որ ստի կեղծիքի դաշտում իրենք փայլուն են աշխատում, կարող են շատ պարզ ասել, որ ինչ որ մեկը խորհրդանական ուժերից թեկնածություն էր փորձում առաջադրել վերջին պահին, այսքան անգամ անտրամաբանական հիմքերով, որովհետև կներեք մարդկանց այդ մեծ հաշվով հետաքրքիր չի, մարդիկ դատողության շրջանակում չեն շփվում, հավատի չհավատի շրջանակում են շփվում, եւ հենց այդ կերս դրույթով իրենք փորձեն չեղարկել արտահերթը, պայմանակը, եթե հասկանան, որ արտահերթում խնդիրներ ունենալու են, ես չեմ կարծում, որ արտահերթը հեշտ է լինելու, եթե մտնեն դաշտ, բայց իրանք իհարկե ունեն ներուժ։ Հիմա այս պարագայում իրանք իհարկե սցենարը ունեն, շահարկելու են թեմա, որ այսինքն կմեղադրեն խմբակցություններից մեկին, կասեն դուք խախտում եք պայմանավորվածություն, առաջադրում եք արել, մենք հիմա չենք։ Բացարձակ կես, որովհետև մեծ հաշվով այն զանգվածը, այն շերտը, որ աջակցությունը ցուցաբերում գործողին, հենց այդ տիրույթում է մտածում, այսինքն իր հավատն է իրանց մոտ ընկալման մտածողության բանալին, ու ինքը շատ լավ կարողանում է այդ մանիպուլացնել։ Մենք էլ տեսել ենք պատերազմի օրերին, մենք էլ տեսել ենք պատերազմից հետո, մենք էլ տեսել ենք 2018 թվականից հետո գրեթե ամեն օր։ Ես մի հարց ունեմ պարոն Այվազյանի։ Եթե կարելի, ես ասեմ, այ հենց դրա մասին էի ուզում հարցնել, դրա իրավական կողմը, ու եւս մի հարց էլ ունեմ, հաջորդիվ խնդրեմ պատասխանեք, անդրական օրենսգրքի փոփոխություններ, որ վերջերս հասցրին անել, մինչեւ որ օրը իրավունք ունեն դեր շարունակել փոփոխություններ մցնել խաղի ընթացքում, խաղի կանոնների մեջ։ Նախ իմ գործընկերների նշած հնարավոր սցենարների իրավական կողմին եմ ուզում անդրադառնալ։ Տեսեք, քանի որ այս արտահերթ ընտրության հետ կապված տրագիկոմեդիան, որը խաղացում է ազգային ժողովում, ըստ էության դա սահմանադրության տրամաբանության հետ որևէ աղերս չունի, որ վարչապետը պետք է հրաժարական տա։ Իհարկե դրա մասին բազում անգամներ ես ինքս արտահայտվել եմ, որ հրաժարականից հետո նա ընդհանրապես վարչապետի ժամանակավոր պաշտոնակատար լինել չի կարող, բայց տեսեք, քանի որ ամեն ինչը իրենց ձեռնտու սահմանադրությանը հակասող տեխնիկական հարթության մեջ են մեկնաբանում, հիմա տեսեք նույն սցենարը ինչպես կարող է լինել, դե քանի որ առաջին փուլով վարչապետի թեկնածու առաջադրելը դա խմբակցությունների իրավասության ներքո է գտնվում, մենք մեր քաղաքական պայմանավորվածությունները կատարել ենք, երկրորդ փուլում անցնում է արդեն ազգային ժողովի 1/3-ին, պատգամավորների, այո, 1/3-ին, հիմա տեսեք այս պարագայում նույն իմ քայլը խմբակցությունը շատ լավ գիտակցում է, որ եթե եղավ արտահերթ ընտրություններ, այն 80 քանի հոգի պատգամավորը, որ ունեն, դա բացառված է, որ այդ 80, չգիտեմ, դուրս եկածներից հետո քանի հոգի են մնացել, որ նրանցից առնվազն երևի մի 60% կամ 70% ազգային ժողովում չեն հայտնվելու, բնականաբար նրանք բավականին կորցնելու բան ունեն եւ մտածելու տեղիք ունեն, արտահերթի չգնալու միջոցով շարունակեն պաշտոնավարել, թե ոչ, եւ ես կապակցությամբ ասեմ ձեզ, նաեւ խնդրի իրավական մեկ այլ կողմը այն է, որ իմ գործընկերների նշած այդ պրովոկացիոն միջոցով դրդեն Նիկոլ Փաշինյանին նորից վերընտրվելու, քանի որ սահմանադրությունը ասում է, որ նորընտիր վարչապետին առաջին 1 տարվա ժամանակահատվածում չի կարելի անվստահություն հայտնել, իսկ քանի որ այս խմորումները գնում են եւ արդեն նորից եմ ասում այս պարզ տրամաբանությամբ, որ իմ քայլի պատգամավորների մեծ մասի քաղաքական եւ ընդհանրապես իրենց ապագան խիստ մշուշոտ է եւ շատ անորոշ, չի բացառվում, որ այդ խմորումները լինեն եւ այդ վախից Նիկոլ Փաշինյանը նորից վերընտրվի եւ առաջիկա 1 տարին թեկուզ եւ սահմանադրական առումով կարողանա շահել ժամանակ, որ իրեն չկարողանան անվստահություն հայտնել։ Հարցի երկրորդ մասը, ինչ վերաբերում է ընտրական օրենսգրքում կատարվող փոփոխություններին, արդեն պարոն Մինասյանը նշեց, որպես կանոն ընտրական օրենսգրքում եթե կատարվում են փոփոխություններ,
դրա համար եվրոպական չափորոշիչներով նախատեսվում է 6 ամսից մինչև 1 տարի ժամանակահատված ընտրություններ չկատարել, նայած ինչ մասշտաբի փոփոխություններ են կատարում եւ դրա ամբողջ իմաստը կանում է նրանում, որ հանրությունը եւ քաղաքական ուժերը կարողանան ադապտացվել այդ փոփոխություններին։ Հիմա չեն հասնում, արդեն փոփոխությունը եղավացյալ շփաթ։ Իհարկե չեն հասնում եւ այս կապակցությամբ նույն ասենք այդ այսպես կոչված ռեյտինգային համակարգի վերացումը դա միանգամայն արվեց հենց Նիկոլ Փաշինյանի համար, որտեղ ռեյտինգային համակարգը ենթադրում է կուսակցության մեջ վառ անհատականությունների դերակատարում, որոնք իրենց դերակատարման միջոցով ինքնաբերաբար այդ ձայները ապահովում են իրենց կուսակցության համար։ Եվ քանի որ իրենք իրենց տերմինոլոգիայով իրենց անվանում են ուսապարկեր, բնականաբար այդ ուսապարկերով հնարավոր չէր լինի ռեյտինգային համակարգով որևէ ձայն բերել։ Սա է ամենակարևոր նախադրյալը, որ հապշտապ կերպով փոփոխություն կատարվեց ընտրական օրենսգրքի մեջ, եւ ցավոք սրտի պետք է նշել, որ քանի որ այս վերջին 3 տարվա իշխանությունների կողմից իրականացվող քաղաքական գործընթացները լեգիտիմության տիրույթից դուրս են, այսինքն սկսած հակասահմանադրական սահմանադրական փոփոխություններից մինչև ընտրական օրենսգրքի փոփոխությունները, եւ ըստ էության այս ընտրություններն էլ ինչ որ առումով կարող են նաեւ լեգիտիմության առումով խնդիր ունենալ։ Ես առաջարկում եմ շարունակել մեր զրույցը կարճատև դադարից հետո։ Շարունակում ենք զրույցը մեր հյուրերի հետ։ Հիշեցնեմ, զրուցում ենք սահմանարագետ Վարդան Այվազյանի, հոյդա Գերագույն Մարմնի անդամ Արտվիկ Մինասյանի և քաղաքագետ Ալեն Ղևոնդյանի հետ։ Հիմա փորձենք հասկանալ, էլ ով է խաղում մեր ներքաղաքական դաշտում։ Այս տաղավարից բազմից է ասվել, որ խաղացողները նաև արտաքին են։ Ինչու՞մ է դա երևում, ինչով է դա դրսևորվում, ինչից ենք մենք հասկանում, որ մեր ներքաղաքական դաշտում կան նաև Թուրքիան, օրինակ, և Ադրբեջանը։ Պարոն Ղևոնդյան, ունեք հիմք հետ նման։ Մեր ներքաղաքական օրակարգը, կարծում եմ, վերջին մի քանի ամիսների մեջ շատ ավելի խիտ հայտնվել է տարբեր ուժային կենտրոնների շահերի ներկայացման, նրանց ռեսուրսների ներգրավման և այդ կոնտեքստում կոնկրետ քաղաքականություն և քաղաքական վարկ որդեգրելու այսպես սցենարի պրոցեսի մեջ։ Այստեղ տարբեր բևեռներ կան իհարկե, կամ բևեռներ, ովքեր մի քանի հոգով են խաղում, կամ բևեռներ, ովքեր մի քանի կուսակցություններ ունեն, այդ թվում նաև այնպիսի կուսակցություններ, որտեղ օրինակ կարող են ամեն օր իրենց հայհոյել։ Այդպիսի բաներ էլ կան Հայաստանի քաղաքական դաշտում։ Մենք պետք է հասկանանք, որ այն ինչ որ տեղի ունեցավ 2018 թվականին եւ ինչ որ արտացոլում ստացավ 44-րդ պատերազմի մեջ, ինքը իհարկե շատ ավելի մեծ խաղի կարևոր օղակ էր։ Ու այդտեղ ու հայաստանյան իրողությունները, նրանք ռազմավարական ուժային կենտրոնների փոփոխման, ազդեցության փոփոխման իրողություններ են։ Դրանք կոմունիկացիոն ծրագրերի պրոյեկտման, տարբեր ոչ պետական տրանսազգային կազմակերպությունների շահերի սպասարկման, տարբեր երկրների եւ երկրների որոշակի փոքրիկ կոալիցիաների շահերի ներկայացման ու ներգրավման, Հայաստանում նրանց թեկնածուներին այսպես առաջ տանելու օրակարգերի հետ է կապված։ Ամենատարական իրողությունը, այսինքն ամենաբացահայտ իրողությունը այն էր, երբ որ Սյունիքի մասին սկսեցին խոսակցություններ պատտվել, իսկ այդ խոսակցությունները սովորաբար, երբ որ սենյակներից դուրս են գալիս, միգուցե երբեմն անհրաժեշտ լինի նրանց արձագանքել, Իրան արձագանքեց ամենաբաց տեքստով, հա։ Այսինքն մենք պետք է հասկանանք, որ մեր ներքաղաքական դաշտը ուղղակիորեն կապված է ռեգիոնալ աշխարհակաղակականության հետ։ Մենք պետք է հասկանանք, որ Հայաստանում այդ նորաստեղ տարբեր կուսակցությունների ետևում գտնվում են տարբեր ցանցային կառույցների ֆինանսներ։ Եվ ընդվորում է նույն ցանցային կառույցները մի շարք կուսակցություններով է խաղում քաղաքական դաշտում։ Եվ ոչ միայն քաղաքական դաշտում է, սոցիալական դաշտում է խաղում, փորձագիտական հարթակներում է խաղում,
անհատ կարծիք ստեղծողների դաշտում են խաղում, հա։ Մենք ունենք բավական բարդ իրավիճակ, այսինքն այն պատմական այն իրավիճակը, երբ որ Հռոմը, Պարթևստանը, Օսմանյան կայսրությունն ու Բյուզանդիան այսպես շահերի բախում են ունենում մեր լեռնաշխարհում, այսօր ինչ որ առումով պրոյեկտվում է Հայաստանի Հանրապետությունում։ Այս ամեն ինչի մեջ պետություն ունենալը, ինքնիշխանություն պահելը, ազգային շահով քաղաքականություն ձևակերպելը բավական բարդ է դառնում, երբ որ հատկապես այդ ցանցերը թափանցում են պետական կառավարման համակարգ, ու դրանք հենց այնպես չեն թափանցում, դրանք թափանցում են կոնկրետ ոլորտներ, որոնք առանցքային են պետությունը վերցնելու տեսանկյունից, որովհետև ժամանակակից աշխարհը ինքը ցանցակենտրոն աշխարհ, այսինքն ինֆորմացիան ինքը ցանցով է աշխատում, հրահանգավորումները ցանցով են արվում, հա։ Հետևաբար պետությունը մի էլեմենտով չի, որ պետք է վերցնես, դու կարող ես պետությունը դանդաղ, հետևողականորեն ստաբիլ վերցնես, ու այս ներքաղաքական պրոցեսում իհարկե մենք ունենք այնպիսի բևեռներ, ովքեր ունեն Հայաստանի կարևորության, Հայաստանի ներգրավվածության կարևորության տեսանկյունից իհարկե քայլեր անելու են ու կարծում եմ անում են։ Պարոն Մինասյան, ռեալ պոլիտիկի դաշտից ես ուզում եմ մի բան հիշել. 2018 թվականին մի դեպք գրանցվեց, երբ որ դաշնակցությունը քվեարկում էր, նույնպես մասնակցում էր վարչապետի ընտրությանը, ձեր կուսակցական ընկերներից մեկը դեմ գնաց կուսակցության որոշմանը, չքվեարկեց, ելույթ ունեցավ եւ դուրս եկավ կուսակցությունից։ Հիմա ուզում եմ զուգահեռ անցկացնել այս իրավիճակի հետ, պարոն Այվազյանը նշեց, որ շատերը իմ քայլականներից հիմա ունեն հստակ գիտակցում, որ ոչ բոլորն են հայտնվելու հաջորդ խորհրդարանում։ Կարող է արդյոք լինել այնպիսի սցենար, որ սեփական տեղերը, սեփական անվտանգությունը պաշտպանելու նպատակով նրանք դեմ գնան կուսակցական որոշմանը եւ ոչ թե Նիկոլ Փաշինյանի գծով գնան, այլ սեփական գիծը պարտադրեն Նիկոլ Փաշինյանին, ընտրեն իրեն իր ցանկությանը հակառակ։ Լավ, նախ առաջարկում եմ անցյալին շատ չնայել, ապագան նայել, որովհետեւ մենք այս ընտրությունների գլխավոր խնդիրը ապագայի մասն ենք խոսելու, որտեղ չկա ոչ դավաճանը, ոչ իր խունտան եւ ոչ առավելևս այդ ուսապարկերի մեծ մասը։ Հիմա ինչ վերաբերում է դրանց կամ այդ անձանց, ովքեր որ անընդհատ վավերացնում են դավաճանությունը իրենց բարկագծով, իրենց քվեարկությամբ, շատ ցանկալի կլներ, որ այդ կամքը մենք տեսնեինք իրենց մեջ։ Այն սկզբնական շրջանում ես որոշակի մարդկանց մասով նույնիսկ առանց անուններ հրապարակելու ունեի որոշակի սպասելիք, որ այդ մարդիկ կդրսևորեն այդ կամքը, բայց կյանքը ցույց տվեց, ժամանակը ցույց տվեց, որ սրանք շատ ավելի վախկոտ են, շատ ավելի կարճած են այդ վիճակից եւ այդ անձից, քան թե սպասելի էր։ Հիմա այս իրավիճակում նայած, թե դավաճանը ինչ է խոստացել այս մարդկանց եւ ինչպեսի կամ ինչով սպառնացել, կամ եւ քանի որ սրանց մեծ մասը ի վերջո նյութականի վրա գնացող մարդիկ են եւ ըստ գլխավոր գլխեղտի այդ մարդիկ, այսպես ասած, համակարծիք են ինչ որ գաղապարի շուրջ, նրանք հավանականությունը քիչ է, շատ ավելի լավ կլներ, որ անակնկալ մատուցեին նաեւ իրեն, հա, գլխավոր անձին, բայց քանի որ մենք ունենք մի իրավիճակ, որտեղ այս մարդիկ այնուամենայնիվ շարունակում են մնալ այդ ստորացված վիճակում, քիչ հավանական եմ համարում։ Հիմա տեսեք, ձեր նաեւ տեսահոլովակներում գնում է մի թեզ, որով փորձ է արվում պայքարող տեսակին, ով փողոցից սկսած մինչև խորհրդարան փորձում ենք մենք բոլոր հնարավոր մեխանիզմները գործադրել, որպեսզի ազատվենք այս անձից, որոշակի մեղադրանքներ են հնչում, ես չեմ ընդունում, օրինակ մեզ նաև, հա, օրինակ Քոչարյանին, որովհետև դուք էլ մեղադրում եք հանրությանը, իմ համար շատ կարևոր բան է սա, ազդակ է, ես ուզում եմ հրապարակային սա ասել, մենք պայքարել ենք, պայքարում ենք ու պայքարելու ենք, որպեսզի ունենանք առանց դավաճանի, առանց ստահակների Հայաստան, եւ պարոն Ղևոնդյանը, որ
ճշգրտորեն մատնանշեց, որ օտար ուժերի կողմից տարբեր շահեր ներկայացնող կենտրոններ զավթված է Հայաստանը։ Հիմա սա ուզես թե չուզես ազատագրական պայքար է, եւ այս ընտրություններում ես ձեզ հետ կառաջարկեմ այլևս խաղացող արտահայտություն մի օգտագործեք։ Սա դասական քաղաքական պայքար չէ, որտեղ որ նաեւ նոր կուսակցություններ ելել են, ինչ որ այնտեղ քաղաքապարախոսություն են առաջ քաշում, ինչ որ բաներ են։ Դուք առաջարկում եք ազատագրիչներ դեռ։ Մեր գլխավոր խնդիրը շատ պարզ է։ Շատ պարզ։ Հայաստանն ապագա ունի թե չունի։ Եթե ընտրում են Նիկոլին կամ գնում են Նիկոլայի հետևից, վերջ, Հայաստանը ապագա չունի։ Հիմա այն բոլոր ուժերը, ովքեր դիրքավորվում են առանց Նիկոլի Հայաստանի դիրքի վրա, իրենք նաև պետք է հրապարակային ստանձնեն այդ պարտավորությունը, որ որևէ ձևով ոչ միայն խորհրդարանում, խորհրդարանից դուրս, ցանկացած միջավայրում չեն աջակցելու այս դավաճանին։ Դա կլինի ընտրությունների մասնակցող ուժերի տեսքով, ոչ ընտրություններին մասնակցող ուժերի դեմքով, բոլորը։ Եվ միայն այս դեպքում ես ավարտեմ միտքս, այս դեպքում մենք կարողանանք նաև հանրության մոտ առաջացնել իսկապես այդ կարևոր համոզումը, ընկալումը, որովհետև տեսեք այսօր հանրության մեծամասնության մոտ թվում է, թե սա մի դասական, հերթական ընտրությունների շրջափուլ է, այլ շատերին թվում է, որ սա աթորակրիվ է։ Այո, եւ այդ մարդիկ չեն էլ հասկանում, չեն էլ գիտակցում, որ հայրենիք ես կորցրել, դու պետություն ես կորցնում, վաղ քո երեխեն, ու դու ես երկրում ապրելու հնարավորություն էլ չեք ունենալու, մորթվելու եք։ Հիմա այդ տեսակետից այս սպառնալիքը, այս ընկալումը հանրության մոտ տեղ հասնելու համար շատ կարևոր է, որ ուղերձը, մեսիջը այս մարդկանց, գնա, որ ժողովուրդ ջան, սա դասական ընտրություն չի էլի, որ ասենք, որ ուժը ինչ գաղապարախոսության կամ ինչ մղումներով, թեև ըտե օրինակ մենք դաշնակցությունը ամենա լավագույն դիրքում իբր պետք է լիներ, հա, որ հայրենիք, հող, ազատագրում եւ այլն, բայց մենք տեսնում ենք, որ հանրության մոտ հետևողականորեն, հանրության վրա նաեւ կարծեք թե Նիկոլ Փաշինյանի խաղն է գնում, հա, անընդհատ մանիպուլյացիաներով փորձել ներկայացնել բան, կոշտ պետք է դրվի խնդիրը ու կտրուկ։ Հիմա հարց, մենք շատ լավ գիտենք, որ ներկայիս խորհրդարանում եւ հնարավոր է, որ նաեւ ապագա խորհրդարանում պատկերացնենք սցենար, անդիմությունը հաղթում է ընտրություններում, ստանում է ձայների մեծամասնությունը, ձևավորում է արդեն իր կառավարությունը, բայց ինչպես եք վարվելու այն մարդկանց հետ, ովքեր գուցե կանցնեն խորհրդարան, բայց այս գործողություններով դրսևորել են աջակցություն Նիկոլ Փաշինյանին, կշարունակեք իրենց հետ աշխատել, ի՞նչ վերաբերմունք ցույց կտաք իրենց։ Ակնհայտ է, եթե խոսքը գնում է նրանց մասին, ովքեր մեղադրվում են կամ որևէ ձևով աջակցել են այն հանցագործություններին, որի մասին մենք խոսում ենք, զուտ իրավական տեսակետից դավաճանությունը կլինի, վնասահարությունը կլինի, լրտեսությունը կլինի, կամ ագրեսիվ պատերազմին աջակցությունը կլինի, կամ իշխանության զավթումը կլինի, դրանց հետ ճանապարհ չկա անցնելու, եւ դրանք պետք է պատասխան տան օրենքի առաջ։ Իսկ նրանք, ովքեր չեն կատարել այդ առարկները, բայց պայմանավորվում են այսօր Նիկոլ Փաշինյանի հետ եւ իր խաղն են խաղում, հենց դա արդեն քաղաքական մասն է, այդ մարդկանց հետ ճանապարհ բնականաբար չկա անցնելու, չենք կարող մենք այդ մարդկանց վրա հույս դնել, որովհետև եթե մարդը համաձայնության է գնում հայրենիքը հանձնացի, զոհերի կազմակերպիչի, բոլոր հնարավոր բացական բաներով բնութագրվող անձի հետ, այդ մարդկանց հետ ի՞նչ ապագա կարող ես կառուցել։ Հետևաբար մեր պատկերացած ապագան, ապագա Հայաստանը, ապագա, գիտեմ, համագործակցությունը միայն այն անձանց եւ ուժերի հետ է լինելու, որոնք որ հստակ դիրքավորված են առանց Նիկոլ Հայաստան, եւ դա ցույց են տալիս ոչ միայն ուղակի խոսքերով, նաեւ իրենց վարկագծով, իրենց պահվածքով, եւ որևէ ձեւով չեն թողում տեղ, որ դու կասկածես, որ այդ մարդիկ կամ այդ ուժերը հնարավոր է վաղը գտնվեն այնտեղ։ Եթե չկա այսպիսի կասկած, բոլորը հետ էլ համագործակցությունը հնարավոր է, ինչու՞ ոչ։ Պարոն Այվազյան, ես ուզում եմ եւս մի սցենար գծել տեսական, որի պարագայում մենք կարող ենք ունենալ թե խորհրդարանական, թե առհասարակ քաղաքական ճգնաժամ։ Եթե օրինակ 1/3-ը ընտրում է, առաջադրում է եւ ընտրում է այլ վարչապետ, որը չի ներկայացնում խորհրդարանական մեծամասնություն, այստեղ կարող է բավականին լարված իրավիճակ առաջանալ, փաստացի կարող ենք ունենալ վարչապետ, բայց որը չունի խորհրդարանական մեծամասնություն,
ինչ է ասում այս պարագայում համանդրությունը, ինչով ուղղորդվել եւ ինչպես լուծել, եթե այդպիսի իրավիճակ ստեղծվի։ Չէ՞ որ դա էլ է տարբերակներից մեկը։ Ձեր մատնանշած սցենարը քաղաքական ուղղվածություն ունի, բայց եթե ազգային ժողովի 132 պատգամավորներից 67-ի կողմից ինչ որ մեկը ընտրվում է վարչապետի պաշտոնում, ենթադրվում է, որ իրավական առումը հենց նա խորհրդարանական մեծամասնության ներկայացիչն է։ Իհարկե, այս ոչ ստանդարտ իրավիճակը 3 տարի առաջ ապրիլ ամսին առաջացավ, երբ որ մեծ հանրացան մեծ զանգվածների ճնշման ներքո խորհրդարանականները գնացին զիջումների եւ իրենց կամքին հակառակ ընտրեցին Նիկոլ Փաշինյանին։ Եվ ստացվեց Նիկոլ Փաշինյան վարչապետ, բայց խմբակցային մեծամասնությունը հանրապետականներ։ Հստակ սահմանադրությունը մատնանշում է, որ վարչապետը պետք է լինի խորհրդարանական մեծամասնության ներկայացիչը։ Հիմա ձեր ասած սցենարը, եթե լինի, դա պետք է նկատի ունենանք, որ տեղ է ունեցել հանրային լայն զանգվածների ճնշման ներքո եւ դրա տրամաբանական, ուրեմն հաջորդականությունը դարձալ պետք է լինի արտահերթ խորհրդանական։ Այսինքն անցյալ անգամ այդպես հաղթահարվեց, հա, այդ ճգնաժամը, որովհետեւ այս դիսբալանսը շտկվեց եւս մեկ ընտրություններով։ Այսինքն մի անգամ արտահերթ հիմա, հա, հետո եւս մեկ անգամ արտահերթ, քանի անգամ արտահերթներ կարող են լինել կես տարվա ընթացքում։ Արտահերթ խորհրդարանական ընտրությունները որպես կանոն բնորոշ են խորհրդարանական կառավարման ձևի պետություններին եւ ասեմ ձեզ, եվրոպական շատ երկրներ էլ կան, օրինակ Իտալիան կամ օրինակ Ճապոնիան, որտեղ խորհրդարանի լուծարումը հաճախակի է լինում եւ ասենք խորհրդարանները իրենց գործառույթները իրականացնում են 1 կամ լավագույն դեպքում 2 տարի։ Դրա համար մեր պետության, մեր հանրության իրավագիտակցության մակարդակին համահունչ չէ խորհրդարանական կառավարման ձևը եւ այս 3 տարվա փորձը ցույց տվեց, որ իրոք խորհրդարանական կառավարման ձևը դարձել է չարիք մեր հանրության համար։ Այսինքն դուք համարում եք, որ ապագահ խորհրդարանը եւ կառավարությունները պիտի գնան փոփոխությունների եւ վերացնեն խորհրդարանական կառավարման ձևը։ Ես ուղիղ եմ հարցնում առանց դիվանագիտության։ Որպես մասնագետ իմ գուցե դա սուբյեկտիվ կարծիքը լինի, ես գտնում եմ, որ Հայաստանը կարիք ունի որակապես լրիվ նոր սահմանադրության, ոչ թե փոփոխությունների, այլ որակապես նոր սահմանադրության կարիք ունի, այնպիսի սահմանադրության, որը հստակ սահմանադրական մակարդակով թույլ չի տա աղանդավորների, ապազգայինների, դավաճանների եւ մնացած շատ բացասական երևույթների կյանքի իրավունքը թույլ չի տա, որպեսզի նրանք գոյության իրավունք ունենան։ Պարոն Ղևոնդյան ավելացնելու բան ուներ։ Ես նկատեցի, որ դուք ուզում եք բան հավելել։ Ընդհանուր առմամբ կա մի քանի օրինաչափություններ հեղափոխություններից հետո պետության մեջ տեղի ունեցող պրոցեսների մասով, առաջինը, որ այսպես կոչված գունավոր հեղափոխություններից հետո պետությունները տարածքային կորուստներ են ունենում, դրա փաստական այսպես ապացույցներ կան, դա մեծ հաշվով Վրաստանն է, դա Ուկրաինան է, Ղրղստանում փորձում էին անել, չստացվեց, բայց Ղրղստանը տարածքային խնդիրներ ունի հարևաններից մեկի հետ։ Մյուս կողմից Հայաստանի համար չի խորհրդանական կառավարման ձևը, որտեղ Հայաստանում գաղափարական եւ կայացած կուսակցությունները շատ քիչ են, մեկ ձեռքի մատերի վրա կարող ենք հաշվել, իսկ դա նշանակում է, որ ներկայացուցչության ինստիտուտի իրացում չի կարող տեղի ունենալ։ Հաջորդը հասուն քաղաքացիական դիրքորոշում եւ քաղաքական հոգեբանության առումով անհրաժեշտ մակարդակում չունենք մենք հասարակություն, ժողովուրդ, ազգ, հետեւաբար հետ հեղափոխական պրոցեսները անդադար այսպես անկայունություններ են ծնելու եւ այդ արտահարտները դրա հստակ դրսևորումն են։ Մենք ունենք հարավային Ամերիկայի այսպես кейսերը, հա, որ հեղափոխություններից հետո այնտեղ պարբերաբար այսպես պերմանենտ անկայունություններ են տեղի ունենում եւ դա իհարկե թույլատրում է պետությունը։ Այսինքն կան որոշակի հստակ օրինաչափություններ, որոնք իրողություն են դառնում կոնկրետ հեղափոխություններից հետո, որովհետեւ քանի որ պետական կայացած համակարգ եւ ինստիտուցիոնալ մտածող հասարակությունը այսպես մեծ հաշվով գոյություն չունի, ամեն ինչը քաոսի դաշտում է դրսևորվում, իսկ դա պետության համար շատ վտանգավոր է։ Պարոն Մինասյան, մենք ունենք երկու գործընկերների հետ էլ որոշակի առումով չհամաձայնվել։ Շատ հետաքրքիր է։ Չէի գտնում, որ խորհրդարանական, քանի որ նաև ջատագովն եմ եղել խորհրդարանական կառավարման համակարգի։ Այլ խնդիր, որ այո, մենք կարիք ունենք լուրջ փոփոխությունների, վերանայումների, որպեսզի ամրացնենք
իրական խորհրդարանական կառավարման համակարգը։ Խորհրդարանական կառավարման համակարգը բազմաթիվ նաև երկրներում, նաև ձեր բերված օրինակների օրինակներում նպաստել է հենց երկրի առաջընթացին, նույն Իտալիայում, նույն Ճապոնիայում կամ Հարևան Վրաստանում նույնպես կարող ենք բերել այդ օրինակը։ Ճիշտ է, Հարևան Վրաստանը նաև հակառակ քեյս ունի անկայունության տարածման առումով։ Չկապենք տարածքային կորստի մասին, ես դրա մասին չեմ ասում։ Եվ ինքը երբ որ կորցրեց տարածքները, նախագահական էր, ոչ թե խորհրդարանական, այդ հետո ես հեղափոխության մասին եմ ասում։ Հա, ներողություն։ Հիմա տեսեք, մենք այո կարիք ունենք, բայց ամբողջ հարցը նա է, որ այս անձնավորությունը ոչ միայն խորհրդարանական կառավարման համակարգի առնչություն չունի, սա դասական ձևով ուզուրպացրել է իշխանությունը և սուպեր նախագահական ձևով է կառավարում։ Այո, սուպեր վարչապետության համակարգի վերանայում, լիազորությունների վերաբաշխում, հավասարակշռում, հետ կանչի ինստիտուտի ներդրումում, այս բոլորը և պատասխանատվության ինստիտուտի ներդրումը շատ կարևոր են, բայց խորհրդարանական կառավարման համակարգի վրա չգցենք այն մեղավորությունը, որ մենք այսօր ասում ենք, որ մենք այսօր չունենք խորհրդարանական իրական համակարգ և մեզ անհրաժեշտ է իրական դասական խորհրդարանական համակարգ։ Մեզ անհրաժեշտ է, այո, ամրացնել հենց խորհրդարանական կառավարման իրական համակարգ ստեղծել, ոչ թե թողել ենք անձի վրա, ով է տեսել, որ ասենք ես օրինակ միջազգային փորձ փորձել եմ նայել, չկա այդպես դեպք, երբ որ մի անձ սոսնձվելով աթոռից ստիպի ամբողջ մի երկրին իր քմաճույկով շարժվի խորհրդարանական կառավարման համակարգում, անգամ հիտլերյան Գերմանիայի ժամանակ նման դեպք չի եղել։ Պարոնակ, ես ստիպված եմ ընդհատել մեր զրույցը, շատ հետաքրքիր է ձեզ հետ զրուցել, ես հույս ունեմ մենք այս կազմով կհավաքվենք ևս մեկ շաբաթ հետո, 7-օր անց, և տեսնենք, թե ինչով կավարտի։